Քաղցկեղ Այս բառը մինչև վերջերս հնչում էր որպես անբեկանելի դատավճիռ, սակայն այսօր շնորհիվ բժշկության զարգացման եւ ամենակարևորը վաղ ախտորոշման, այն գնալով ավելի շատ է դառնում ոչ թե ավարտի, այլ պայքարի եւ հաղթանակի պատմություն։ Վերջին տարիներին քաղցկեղի բացահայտման թվերն աճել են։ Լուսինե Գրիգորյանի համար այս ախտորոշումը հնչեց ամենաանսպասելի պահին, ծննդաբերությունից անմիջապես հետո, երբ երեխան ընդամենը 40 օրական էր։ Մեզ թվում էր, որ ծննդաբերության բարդություններ են, բայց իրականում հետագայում հետազոտությունների պատճառով պարզվեց, որ լիմֆոմա տեսակի չարորակ քաղցկեղ է, եւ երևի թե 40 օրեկանից երեխայի արդեն ես հիվանդանոցում պարկած էի, Յոլիանում եմ բուժվել, ստացել եմ 6 քիմիոթերապիայի կուրս, հիվանդությունը, չեմ ուզում ասել ժամանակապես, արդեն հետ է քաշվել եւ հիմա ես ուղղակի պահպանողական փուլում եմ։ Ինչպես Լուսինեն է պատմում, ֆիզիկական բուժմանը զուգահեռ ոչ պակաս կարևոր է հոգեբանական պայքարը եւ բուժման ընթացքում եւ դրանից հետո։ Ես ինքս եմ առաջինը տեսել հենց դիագնոզը թղթի վրա եւ այո, կարող եմ ասել, որ որոշ չափով գիտակցում էի, բայց ամեն դեպքում այդ ամբողջը չէր հասկացվում, թե ինչպես է լինելու։ Իհարկե առաջին մտքերը միայն մազերը թափելու մասին էին քիմիոթերապիայի արդյունքում, հետո արդեն իհարկե մահվան մասին էին, հետո բուժումների սնանկանալու ֆինանսապես, որովհետև ինքս էլ գիտեի, որ բավականին թանկ արժե բոլոր այդ քաղցկեղի բուժումները։ Դարի հիվանդության տեսակներից ամենատարածվածը կրծքագեղձի քաղցկեղն է։ 2024 թվականին գրանցվել է նոր 1682 դեպք, նախորդ տարվա 1552-ի համեմատ։ Ընդհանրապես պատճառներից կարող են լինել ընդհատված բազմակի առավելևս ընդհատված հղիությունները, կրծքով չկերակրելը, ժառանգական գործոնը, երևի թե հիմնական սա մնացած սննդային էկոլոգիական դա կարծում ընդհանուր ավելի բնականաբար բոլոր քաղցկեղներին է վերաբերում։ Մասնագետները հորդորում են կանանց լինել ուշադիր մի շարք ախտանշանների նկատմամբ։ Դրանք են ցանկացած հատվածում գոյացության առկայությունը անկախ նրանից այն ցավոտ է թե ոչ, մաշկի վրա նկատվող ցանկացած անսովոր փոփոխություն։ Քաղցկեղը հայտնաբերվում է սկրինինգային ծրագրերի միջոցով, դեռևս չշոշափվող փուլում։ Սա ըստ բժիշկների ունի կարևոր նշանակություն պահպանելով ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական առողջությունը։ Որպեսզի գործը չհասնի արդեն նշանների հայտնաբերմանը, նախանշանների պարագայում արդեն պետք է կինը հետազոտվի եւ հայտնաբերվի այն գոյացությունը, որը դեռ հնարավոր չէ շոշափել, որը դեռ ոչ մի կերպ նշաններ չի ցուցաբերում։ Դա ավելի ճիշտ է, ավելի բուժման տեսակետից, ավելի հետագայում տվյալ անձի, տվյալ պացիենտի համար ավելի կարելի ասել արդյունավետ է բուժումը կազմակերպել։ Կառավարության վերջին նիստում, որը համընկավ կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամսվա հետ, նիստին ժապավենով եկած Փաշինյանն ընդգծեց հանրային ընկալումները փոփոխելու կարևորությունը։ Ցավոք, կրծքագեղձի քաղցկեղը Հայաստանում տարածված ձևերից մեկն է եւ շատ կարեւոր է, որ մենք այստեղ իհարկե նաեւ հանրային պատշաճ միջավայր ձևավորենք, որպեսզի քաջալերենք մեր կանանց, որպեսզի նրանք հաճախակի կամ սահմանված ժամանակահատվածում այդ հետազոտություններն անցնեն։ Առողջապահության նախարարն իր հերթին նշեց, որ վաղ ախտորոշման ուղղված սկրինինգային ծրագրերը արդեն իսկ տալիս են իրենց արդյունքը։ Դրանք կդառնան նաև համապարփակ բժշկական ապահովագրության համակարգի կարևոր մասը։ Անվճար սկրինինգային հետազոտություն կարող են անցնել 45-ից 68 տարեկան Հայաստանի քաղաքացի կանայք։ Մենք եւ 23 թվականի եւ 24 թվականի վիճակագրական տվյալներով ունենք մահացության նվազում քաղցկեղի հիվանդությունների պարագայում։ Մենք ունենք հայտնաբերման ավելացում, բայց մահացության կրճատում, ինչը լավ ընթացք է եւ սա է մեր նպատակը, որ մենք հնարավորինս վաղ հայտնաբերենք, հնարավորինս շատ հայտնաբերենք բոլոր արկա դեպքերը եւ ճիշտ արդեն բուժման արդյունքում ունենանք լավ ելքեր։ Այն երիտասարդացել է, այսինքն ավելի հաճախ է հանդիպում երիտասարդ կանանց մոտ։ Առաջինը, եթե իհարկե, Աստված մեր ասեք, կա ժառանգականության գործոն, այսինքն մոտ հարազատների հայրական, մայրական կողմից որևէ մեկի մոտ առաջին կամ երկրորդ սերնդի հարազատների մոտ կրծքագեղձի քաղցկեղ, անպայման պետք է ինքը ավելի շուտ դիմի։
Սակայն մինչ պետությունը քայլեր է ձեռնարկում վաղ ախտորոշման եւ բուժման ուղղությամբ, բաց է մնում մեկ այլ ոչ պակաս կարևոր հարց. ինչն է Հայաստանում քաղցկեղի առաջացման պատճառը։ Էկոլոգները տագնապ են հնչեցնում օդի աղտոտվածության, հանքարդյունաբերության, նոր հանքերի շահագործման եւ վերջին շրջանում հաջողակի դարձած հրդեհների կապակցությամբ։ Քաղցկեղի հիվանդության ցուցակում մենք զբաղեցնում ենք առաջի, երկրորդ կամ երրորդ տեղ։ Ու այս ստատիստիկա ունենալով մենք ունենք այդպիսի հրդեհների ժամանակ մեծ թվով կանցերոգեն նյութերի արտանետում։ Հիվանդության հաղթահարման համար կարևոր է նաև հոգեբանական աջակցությունը։ Ըստ Լուսինեի առաջին օրվանից ստացել է հոգեբանի աջակցությունը։ Ընտանիքն ու հարազատներն էլ օգնել են, բայց միևնույն է, մարդը չի կարող չընկճվել։ Դեպրեսիոն փուլերով քիչ-քիչ ներսից քեզ խժռում է։ Եվ փուլեր են լինում, երբ որ դու ուղակի բարկացած ես բոլորի վրա, ոչ ոքի երեսը չես ուզում տեսնել, փուլեր են լինում, որ դու վստահ ես, որ մահանալու ես, փուլեր են լինում, որ արդեն թեթևանում ես եւ սկսում ես ուղակի ընդունել ամեն ինչ այնպես, ինչպես որ կա։ Մենք նաև հոգեբանական ծառայություն մեր կլինիկայում, որը անհրաժեշտության դեպքում մենք դիմում ենք իրանք հնարավորինս օգնեն, բայց այո, շատ կարևոր է, թե ինչպես են վերաբերում տվյալ խնդրին ընտանիքի անդամները։ Քաղցկեղի դեմ պայքարի դժվար փուլերից մեկը սկսվում է ապաքինումից հետո, երբ հիվանդանոցից դուրս գրվելուց հետո վախն ավելի է մեծանում։ Լուսինեի խոսքով ցանկացած սովորական հիվանդություն, նույնիսկ թեթև մրսածությունը, ընկալվում է որպես հիվանդության հնարավոր վերադարձի ազդանշան, առաջացնելով նույն բուժման դժվարին ճանապարհը կրկին անցնելու ավելի մեծ վախ։ Հիվանդը պետք է գիտակցի եւ ավելի պատասխանատու վերաբերվի իր բուժմանը։ Ես օրինակ գիտեի, որ պետք է այսօր խմեմ օրինակ 15 հատ այս ինչ որ տեղից։ Ես այդ 5 հատը խմելուց, ամեն 5 հատը խմելուց լաց է լինում, չէի ուզում, ասում էի չեմ ուզում, ես լավ եմ զգում։ Ժամանակակից բժշկությունն ու վաղ ախտորոշումը հնարավորություն են տալիս հիվանդությանը նայել ոչ թե որպես ավարտ, այլ որպես նոր պայքարի փուլ, որը կարելի է հաղթահարել։ Եվ ամենակարևորը, նման պատմությունները հիշեցնում են, որ քաղցկեղը բուժելի է, երբ ժամանակին է հայտնաբերվում, կա հավատ եւ պայքարելու կամք։ Աննա Հարությունյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։